Բարև ձեզ։ Արցախի հանրային հեռուստատեսության եթերում հետաշվարակ ինտելեկտուալ խաղ մրցույթն է, ես նրավարող Արամայի Սաղաբեկյանը։ Ներկայացնեմ խաղի կանոնները, ինչպես արդեն գիտենք, յուրաքանչյուր խաղի մասնակցում են երկու թիմ, ամեն թիմում 5-ական խաղացողով։ Տրվում են հարցեր, յուրաքանչյուր հարցին 1 րոպե ժամանակ, վերջին 10 վարկյաններին լսում են ձայնային ազդանշան և դուք պետք է ձեր պատասխանները գրեք ձեր առջև դրված գրատախտակներին։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի դիմաց թիմը ստանում է 1 միավոր և թիմից լքում է 1 խաղացող։ Ով է լքում խաղը, որոշում ենք վիճակահանության միջոցով։ 1 անգամ թիմի ավակը ունի վետոյից օգտվելու իրավունք, այսինքն եթե չեք ցանկանում վիճակահանության արդյունքով ընդգրկված մարդը դուրս գա խաղից, ապա վիճակահանությունը կազմակերպում ենք նորից։ Եթե թիմի ավակը չի օգտվում վետո իրավունքից, ապա վետո իրավունքը փոխանցվում է ողջ թիմին։ Այսքանը խաղի կանոնների մասին, այսօր մեր հետ խաղում են Apple Door և Տողասար թիմերը։ Սկսենք Apple Door թիմից, թիմի ավակ Արզանյան Սուրեն։ Հովսեփյան Գևորգ, Արզանյան Համբարձում, Հակոբյան Արմինե և Բաբայան Տաթև։ Տողասար, թիմի ավակ Հովսեփյան Մարետա, Մեսրոպյան Անահիտ, Սարգսյան Զաքար, Ավակյան Անահիտ և Ղահրիյան Աննա։ Հարգելի գիտակներ, հարգելի հեռուստադիտող, միջև խաղին անցնելը հիշեցնեմ, որ մեր նախագծի հովանավորն է BH Brandy Company ընկերությունը իր Մադաթով բրենդով։ Մադաթով, ազնվաբարո և ավանդական։ Հաջողություն եմ մաղթում թիմերին, հետաշվարկը սկսված է հարց առաջին։ Երբ փիլիսոփա Թոմաս Հոբսը իմացավ, որ իրենքի ժամանակ է մնում ապրելու, նա թույլ տվեց, որ իր ընկերը իր համար տապանագիր գրի, միջև իր մահը։ Արկա տարբերակներից փիլիսոփային ամենից շատը դուր եկավ այն տարբերակը, որում ասվում էր. «Ահա սա է իրական, ավարտեք տապանագիրը 2 բառով»։ Երբ փիլիսոփա Հոբսը իմացավ, որ ընկերի ժամանակ է մնում ապրելու, նա թույլ տվեց, որ իր ընկերը իր համար տապանագիր գրի, միջև իր մահը։ Արկա տարբերակներից փիլիսոփային ամենից շատը դուր եկավ այն տարբերակը, որում ասվում էր. «Ահա սա է իրական, ավարտեք տապանագիրը 2 բառով»։ Ժամանակ։ Վերջին հանգրվանը եղավ։ Կարծում ենք, որ վերջում տապանաքարի վրա գրված էր. «Ահա սա է իրական քո տունը»։ «Ահա սա է իրական քո տունը»։ Երբ փիլիսոփա Թոմաս Հոբսը իմացավ, որ իրենքի ժամանակ է մնում ապրելու, նա թույլ տվեց, որ իր ընկերը իր համար տապանագիր, էպիտաֆ գրի, միջև իր մահը։ Արկա տարբերակներից փիլիսոփային ամենից շատ դուր եկավ տարբերակը, որում ասվում էր. «Ահա սա է իրական փիլիսոփայական քարը»։ Խաղի հաշիվը չի բացվել, մենք շարունակում ենք։ 1914 թվականին Մանխայմում կայացած մրցաշարից հետո ռուս հանրահայտ շախմատիստ Ալեքսանդր Ալյոխինին և նրա ընկերներին երկար ժամանակ չէին թույլատրում վերադառնալ հայրենիք։ Ասում են, այդ ընթացքում նրանք իրենց ժամանակը անց էին կացնում շախմատ խաղալով, իսկ շախմատային տախտակին փոխարինում էր X-ը։ «Անվանեք X-ը 3 բառով»։
1914 թվական Մանխայմուն կայացած մրցաշարից հետո ռուս հանրահայտ շախմատիստ Ալեքսանդր Ալյոխինին եւ նրա ընկերներին երկար ժամանակ չէին թույլատրում վերադառնալ հայրենիք։ Ասում են այդ ընթացքում նրանք իրեն ժամանակ անց էին կացնում շախմատ խաղալով։ Շախմատային տախտակին փոխարինում էր X-ը, անվանը X-ը 3 բառով։ Տասվարկյան ժամանակ մենք պատասխան չունենք։ Դուք պատասխան չունեք։ Երեք բառով գուցե առաջային համաշխարհային պատերազմը խաղում էի մարտի դաշտում։ Խաղում էի մարտի դաշտում։ Բարձրաց այդ պատասխանը։ 1914 թվականին Մանհայմում կայացած մրցաշարից հետո ռուս հանրահայտ շախմատիստ Ալեքսանդր Ալյոխինին եւ նրա ընկերներին երկար ժամանակ չէին թույլատրում վերադառնալ հայրենիք։ Ասում են այդ ընթացքում նրանք իրեն ժամանակ անց էին կացնում շախմատ խաղալով, իսկ շախմատային տախտակին փոխարինում էր X-ը։ Անվանեք X-ը 3 բառով։ Նրանք շախմատ էին խաղում օգտագործելով բանտի ճաղերի ստվերը, քանի որ երբ նրանք Գերմանիայում էին, պատերազմը սկսվեց, նրանց ռուս լրտես համարելով բանտարկեցին։ Խաղի հաշիվը չի փոխվել, մենք շարունակում ենք։ Ուշադրություն, հարցը։ Այն պետություն է Հյուսիսային Եվրոպայում։ Տեղացիներն իրենց երկիրն անվանում են Սուոմի, որը նշանակում է ճահիճների ուղղությունների երկիր։ Այն համարվում է աշխարհի ամենաերջանիկ երկիրը։ Հարց. Որ պետության մասին է խոսքը։ Այն պետություն է Հյուսիսային Եվրոպայում։ Տեղացիներն իրենց երկիրն անվանում են Սուոմի, որը նշանակում է ճահիճների ու լճերի երկիր։ Այն համարվում է աշխարհի ամենաերջանիկ երկիրը։ Որ պետության մասին է խոսքը։ Տասվարկյան Թիմեր 2 թիմերն էլ պատասխաններ եղավ։ Խնդրեմ, կարծում ենք Ֆինլանդիայի մասին է խոսքը։ Մեր պատասխանն է Նորվեգիան։ Ձեր պատասխանը պարզ է։ Այն պետություն է Հյուսիսային Եվրոպայում, տեղացիներն իրենց երկիրն անվանում են Սուոմի, որը նշանակում է ճահիճների ու լճերի երկիր, այն համարվում է աշխարհի ամենաերջանիկ երկիրը։ Որ պետության մասին է խոսքը։ Իհարկե Ֆինլանդիայի մասին է, 1-0։ Հոսեփ Հենգեորգն է լոգում խաղը։ Խաղի հաշիվն է 1-0, մենք շարունակում ենք։ Լավ է այնտեղ, որտեղ մենք չկանք։ Հետևաբար ի՞նչն է ըստ Անտոն Չեխովի գրեթե միշտ մեզ գեղեցիկ թվում։ Լավ է այնտեղ, որտեղ մենք չկանք։ Հետևաբար ի՞նչն է ըստ Անտոն Չեխովի գրեթե միշտ մեզ գեղեցիկ թվում։
Սարգսակյան։ Լավ է այնտեղ, որտեղ մենք չկանք, հետևաբար ինչն է ըստ Անտոն Չեխովի գրեթե միշտ մեզ գեղեցիկ տեղ։ Ընտրեմ, Հովասար։ Դիմացինի կյանքը, ուրիշի կյանքը։ Լավ, պարզ է պատասխանը։ Կարծում ենք խոսքը անցյալի մասին է։ Խոսքը անցյալի մասին է։ Լավ է այնտեղ, որտեղ մենք չկանք, հետևաբար ինչն է ըստ Անտոն Չեխովի գրեթե միշտ մեզ գեղեցիկ տվում։ Անցյալի մասին է խոսքը, անցյալը մի գեղեցիկ է տվում, քանի որ մենք այնտեղ չենք։ Հակոբյան Արմինեն է լքում խաղը։ Ուշադրություն, հարցը։ Ամերիկուհի գրող եւ հրապարակախոս Ն. Լամոտի մտքերից։ Այն չի վազվզում ամբողջ ճափով մեկ։ Փրկելու համար նավակ գտնելու ակնկալիքով։ Նա ուղակի կանգնած է իր տեղում եւ լուսավորում է։ Ինչի մասին է խոսքը։ Ամերիկուհի գրող եւ հրապարակախոս Ն. Լամոտի մտքերից։ Այն չի վազվզում ամբողջ ճափով մեկ։ Փրկելու համար նավակ գտնելու ակնկալիքով։ Նա ուղակի կանգնած է իր տեղում եւ լուսավորում է։ Ինչի մասին է խոսքը։ Տողասարի թիմի կարծիքով Փարոսը։ Մենք համակարծիկ ենք։ Դուք համակարծիկ եք։ Ամերիկուհի գրող եւ հրապարակախոս Ն. Լամոտի մտքերից։ Այն չի վազվզում ամբողջ ճափով մեկ։ Փրկելու համար նավակ գտնելու ակնկալիքով։ Նա ուղակի կանգնած է իր տեղում եւ լուսավորում է։ Խոսքը իհարկե Փարոսի մասին է։ Տողասարի Սարգսյան Զաքարն է դուրս գալիս, դուրս է գալիս Զաքարը։ Եվ Բաբայան Տաթևն էլ հեռանում է։ Ուշադրություն, հարցը։ 1988 թվականին ԱՄՆ-ի Նյու Մեխիկո նահանգի Էստանցիա քաղաքում անցկացվեց յուրահատուկ փոկերի մրցաշար։ Դրա մասնակցեցին ընդամենը 2 խաղացող՝ Ջեյմս Ֆարինգտոնը եւ Աննա Կարլսոնը։ Մրցաշարի յուրահատկությունը կայանում էր նրանում, որ հաղթողը դառնում էր։ Այսպիսով ինչու՞ ներկայանում մրցաշարի յուրահատկությունը, որն էր մրցաշարի յուրահատկությունը, հարգելի դիտակներ։ Հազարնարությունու թվականին ԱՄՆ-ի Նյու Մեխիկո նահանգի Էստանցիա քաղաքում անցկացվեց յուրահատուկ փոկերի մրցաշար։ Դրա մասնակցեցին ընդամենը 2 խաղացող՝ Ջեյմս Ֆարինգտոնը եւ Աննա Կարլսոնը։ Մրցաշարի յուրահատկությունը կայանում էր նրանում, որ հաղթողը դառնում էր։ Սպիսով ինչու՞ ներկայանում մրցաշարի յուրահատկությունը։ Որն էր մրցաշարի յուրահատկությունը, հարգելի դիտակներ։ Ժամանակ։ Կարծում ենք, որ հաղթողը դառնում էր աշխարհում լավագույն կույր խաղացողը պոկերի։ Այդ 2 խաղացողները կույր էին։ Այո։ Մեր պատասխանը պոկերի արքա։ Պոկերի արքա է դառնում։ Լավ։ 2 պատասխաններն էլ պարզ։ Հույս ունենք, որ Արցախում նման ձև չի կանխորոշվի ընտրությունների արդյունքները։ 1998 թվականին ԱՄՆ-ի Մեխիկո նահանգի Էստանցիա քաղաքում անցկացվեց յուրահատուկ փոկերի մրցաշար։
դրա մասնակցեցին ընդամենը երկու խաղացող՝ Ջեյմս Ֆարինգտոնը եւ Աննա Կարլսոնը։ Մրցաշարի յուրահատկությունը կայանում էր նրանում, որ աղթողը դառնում էր քաղաքապետ։ Նյու Մեքսիկոն անգում կա օրենք, որ եթե Նյու Մեքսիկոն անգում կա օրենք, որ եթե պաշտոնի երկու թեկնածունները հավասար ձայներ են հավաքում, արդյունքում հաղթողը որոշվում է ինչ-որ խաղի օգնությամբ։ Այս օրենքը կիրառելու իրավական դեպք է գրանցվել 1998-ին Էստանցիա քաղաքում։ Քաղաքապետի երկու թեկնածուններն էլ հավաքեցին 68 ձայն։ Ջեյմսը առաջարկեց հաղթողին որոշել պոկեր խաղալով, իսկ Աննան առաջարկեց զառախաղը։ Սկզբում նրանք նետեցին մետաղադրամ, ուր եւ որոշվեցին խաղալ պոկեր որում, եւ Ջեյմսը հաղթեց եւ դարձավ քաղաքի քաղաքապետ։ Խաղի հաշիվը չի փոխվում եւ մենք շարունակում ենք աշխարհի շուրջ ամսագրի ամանորյա մի հոդվածում մեծ պայթյունի տեսություն վերնագրով նվիրված էր դրանց, անվանեք դրանք։ Աշխարհի շուրջ ամսագրի ամանորյա մի հոդվածում մեծ պայթյունի տեսություն վերնագիրը նվիրված էր դրանց, անվանեք դրանք։ Հարգելի թիմեր, ձեր պատասխանները։ Խնդրեմ։ Կարծում ենք, որ այդ հոդվածը նվիրված էր հետտոնական սեղաններին։ Հետտոնական սեղաններին։ Հետտոնական, հասկացա։ Իսկ մենք կարծում ենք, այդ հրավառությունը նվիրված էր Սևուրբաթին։ Աշխարհի շուրջ ամսագրի ամանորյա մի հոդված մեծ պայթյունի տեսություն վերնագիրը կրող նվիրված էր դրանց։ Խոսքը հրավառության մասին է։ Խաղի հաշիվը չի փոխվում 3-1։ Բայց այդ ակիրն այն է, որ ձեր պատասխանի մեջ հրավառություն բառն օգտագործեցիք։ Ուշադրություն հարցը։ 1883 թվականին այդ շոտլանդացու ամենահայտնի վեպի հրատարակումից հետո նա սկսեց ստանալ մեծ քանակությամբ նամակներ, որոնցում ընթերցողները խնդրում էին նշել դրա գտնվելու վայրը։ Ինչի գտնվելու վայրը եւ որ ստեղծագործության մասին է խոսքը։ Ուշադրեք թիվ, այդ շոտլանդացու ամենահայտնի վեպի հրատարակումից հետո նա սկսեց ստանալ մեծ քանակությամբ նամակներ, որոնցում ընթերցողները խնդրում էին նշել դրա գտնվելու վայրը։ Ինչի գտնվելու վայրը եւ որ ստեղծագործության մասին է խոսքը։ Երկու պատասխան։ Ինչի գտնվելու վայրը որ եւ որ ստեղծագործության մասին է խոսքը։ Մեկ պատասխան եմ կարող տալ։ Մեկ պատասխան։ Այդ մեկ պատասխանի մեջ կարա եւ առաջինը լինի եւ երկրորդը միասին։ Երկուսն էլ պատասխան ունենք, ժամանակը ավարտվել է, խնդրեմ։ Տողասարի կարծիքով գանձերի կղզին։ Գանձերի կղզի 1883 թվականին այդ շոտլանդացու ամենահայտնի վեպի հրատարակումից հետո նա սկսեց ստանալ մեծ քանակությամբ նամակներ, որոնցում ընթերցողները խնդրում էին նշել դրա գտնվելու վայրը։ Ինչի գտնվելու վայրը եւ որ ստեղծագործության մասին է խոսքը։
Խոսքը շոտլանդացի գրող Ռոբերտ Ստիվենսոնի հայտնի վեպի «Գանձերի կղզու» և դրա գտնվելու վայրի մասին է։ Խաղի արդյունքն է 4-2։ Մեսրոպյան Անահիտն է լքում խաղը, ինչ ենք անում։ Լքում է։ Արզանյան Համբարձումը, ինչ ենք անում։ Օգտվում ենք վետո իրավունքից, տրամաբանորեն լքում է Սուրեն Արզանյան խաղը։ Խաղի հաշիվն է 4-2։ Ուշադրություն հարցը։ Գերմանիայի Բավարիա մարզում գտնվող Բամբերգ քաղաքը կոչվում է գերմանական Ռոմ։ Ժամանակին այն սրբազան հռոմեական կայսրության մայրաքաղաքն էր։ Այստեղ են գտնվում նշանավոր կայսր Հենրի II-ի և նրա կնոջ Կունիգունդայի գերեզմանները։ Տեղի բնակիչները կարծում են, որ քաղաքը պարտական է հենց վերոնշյալ փաստին, որ II համաշխարհային պատերազմում քաղաքի ճարտարապետությունը գործնականում չի դուժել։ Ըստ տեղական լեգենդի, Սուրբ Կունիգունդան ռմբակոծության ժամանակ ծածկել է քաղաքը իր թիկնոցով, իսկ ինչ էր իրենից ներկայացնում այդ թիկնոցը։ Գերմանիայի Բավարիա մարզում գտնվող Բամբերգ քաղաքը կոչվում է գերմանական Ռոմ։ Ժամանակին այն սրբազան հռոմեական կայսրության մայրաքաղաքն էր, այստեղ են գտնվում նշանավոր կայսր Հենրի II-ի և նրա կնոջ Կունիգունդայի գերեզմանները։ Տեղի բնակիչները կարծում են, որ քաղաքը պարտական է հենց վերոնշյալ փաստին, որ II համաշխարհային պատերազմի ժամանակ քաղաքի ճարտարապետությունը գործնականում չի դուժել։ Ըստ տեղական լեգենդի, Սուրբ Կունիգունդան ռմբակոծության ժամանակ ծածկել է քաղաքը թիկնոցով, իսկ ինչ էր իրենից ներկայացնում այդ թիկնոցը։ Եկեք ենթադրենք, որ այդ թիկնոցը ձկնորսական ցանց է։ Ձկնորսական ցանց է։ Գուցե մառախուղ։ Մառախուղի մասին է խոսքը։ Գերմանիայի Բավարիա մարզում գտնվող Բամբերգ քաղաքը կոչվում էր գերմանական Ռոմ։ Ժամանակին այն սրբազան հռոմեական կայսրության մայրաքաղաքն էր։ Այստեղ են գտնվում նշանավոր կայսր Հենրի II-ի և նրա կնոջ Կունիգունդայի գերեզմանները։ Տեղի բնակիչները կարծում են, որ քաղաքը պարտական է հենց վերոնշյալ փաստին, որ II համաշխարհային պատերազմում քաղաքի ճարտարապետությունը գործնականում չտուժեց։ Ըստ տեղական լեգենդի, Սուրբ Կունիգունդան ռմբակոծության ժամանակ ծածկել էր քաղաքը իր թիկնոցով, իսկ ինչն էր իրենից ներկայացնում այդ թիկնոցը։ Խոսքը մառախուղի մասին է։ Խաղի հաշիվն է 4-3։ Եվ Ավագյան Անահիտն է լքում։ Խաղի հաշիվն է 4-3, ուշադրություն հարցը։ Ափսե կոտրելու ավանդույթը շատ ժողովուրդների մոտ է տարածված եղել։ Հայերիս մոտ հարսը և փեսան կոտրում են ափսենները, միջև նրանց նոր տուն մտնելը, ամեն չարիքից ազատվելու ակնկալիքով։ Ավանդույթի համաձայն, ով առաջինն է կոտրում ափսեն, իր ձեռքն է վերցնում տան իշխանությունը, իսկ օրինակ Ռուսիայում այս ծեսն պայմանորեն ուղեկցվում է հետևյալ բառերով. «Քանի կտոր, այնքան ավարտեք միտքը»։ Ափսե կոտրելու ավանդույթը շատ ժողովուրդների մոտ է տարածված եղել։ Հայերիս մոտ հարսը և փեսան կոտրում են ափսենները, միջև նրանց նոր տուն մտնելը, ամեն չարիքից ազատվելու ակնկալիքով։ Ավանդույթի համաձայն, ով առաջինն է կոտրում ափսեն, իր ձեռքն է վերցնում տան իշխանությունը, իսկ օրինակ Ռուսիայում այս ծեսն անպայմանորեն ուղեկցվում էր հետևյալ բառերով. «Քանի կտոր, այնքան ավարտեք միտքը»։ Պատրաստ ենք, երկուսը պատասխան ունեք։ Չէ, չէ։
Տասվարկյան։ Շամանը։ Ընտրեմ։ Քանի կտոր այնքան երեխա։ Կռիպ։ Ապսը կոտրելու ավանդույթը շատ ժողովուրդների մոտ է տարածված եղել, հայերիս մոտ հարս է և հեսան կոտրում են ապսենները, միջև նրանց նոր տուն մտնել է, ամեն չարիքից ազատվելու ակնկալիքով, ավանդույթի համաձայն, ով առաջին է կոտրում ապսեն, իր ձեռքն է վերցնում տանիշխանությունը, իսկ օրինակ Ռուսիայում այս ձեզն անպայմանորեն ուղեկցում է հետևյալ բարերով. Քանի կտոր այնքան երեխա, խաղի հաշիվն է, խաղի հաշիվն է 5-3, Apple Door և տողասար թիմերի միջև պայքարում հաղթեց Apple Door թիմը։ Հիշեցնեմ, որ նախագծի աջակցում է Valex Garden հյուրանոցա ռեստորանային համալիր։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։